Indus Prime Residence. Jerevani Nordkentrona. To the Minister of տեքստի շուրջ եղած համաձայնության մասով, ինչպես ես ասեցի, այն տեքստը, որ այս պահին մենք առաջարկել ենք, այսինքն մեր վերջին խմբագրական առաջարկը, դա ամբողջապես համաձայնեցված տեքստ է, այսինքն տեքստի մեջ դրանք կամ հոդվածներ են, որոնք նախկինում ամբողջապես են համաձայնվել, կամ հոդվածների այն մասերը, որոնք արդեն հաջողվել էր տարբեր այլ հոդվածների այդ համաձայնեցված մասը, ըստ էության ստացվում է տեխնիկապես եւ հաստացի ամբողջ տեքստը ծայրից ծայր համաձայնեցված է, սա է եղել մեր առաջարկը, ստորագրել այն, ինչ որ հաջողվել է այս ընթացքում համաձայնեցնել։ Հետևաբար տեքստի շուրջ այլևս անհամաձայնություն, իսկ դուք դա եք ինձ թված հարցնում, չունենք, այլ բան գիտեք, որ երբեմն ադրբեջանական կողմը այլ նախապայմանները կամ այլ խնդիրները փորձում նաև ներառել ընդհանուր բանակցային գործընթաց, մեր մոտեցումը այն է, որ մենք օր առաջ, րոպե առաջ կարող ենք հարցեն համաձայնեցված տեքստը ստորագրել և հետո իհարկե մի տեքստով, մի պայմանագրով բոլոր հարցերը հնարավոր չի լինի կարգավորել և մնացյալ արդեն կմնա հետագա բանակցություններին կողմերի երկուստեք հետաքրության դեպքում այս կամ այն հարցում։ Սահմանազատման հանձնաժողովների միջև ստորագրված այդ պայմանագրին մասով ես վախենամ մի փոքր շփոթ կա ձեր ասացի մեջ, այնտեղ ասվում է, որ հիմքը Ալմաաթայի հռչակագիրն է, և եթե այլ սկզբունք կամրագրվի խաղաղության վարաբերության հաստատման պայմանագրում, ապա մենք կփոխենք համապատասխանաբար։ Այլ սկզբունք չի քննարկվում, ես ուզում եմ ասել, և քիչ առաջ ասեցի, տեքստում այն ինչ որ դուք նկատում եք և հարցնում եք, կա համաձայնեցված հատվածում է։ Ես չեմ ուզում առաջ անցնել և առանձին դետալներ բացահայտել, թեև շատ մեծ գաղտնիք էլ չի իրականում, բայց նաև բանակցային էթիկետը չխախտելու համար, այստեղ մենք մեր հասարակությունից իրար իսկապես գաղտնիք չունենք և տհաճ անակնկալներ էլ չունենք, եթե կարող եմ այդպես ձևակերպել, բայց այլ սկզբունք, որը կփոխեր, նա այս պահին չի քննարկվում։ Եվ հոդվածների մասով, ես չգիտեմ, միգուցե հավանաբար վարչապետը նաև նախաբանն է առանձին դիտարկել, բայց տեխնիկապես մենք հիմա ունենք 16 հոդված, որոնցից 13 ամբողջապես համաձայնեցված էին, 3-ը մասնակի համաձայնեցված հոդվածներից էին, որտև նախաբանն էլ առանձին կտոր է, ես ենթադրում եմ վարչապետը դա է նկատի ունեցել։ Վերջ, շնորհակալ։